Ողջույն, իմ շատ սիրելի բաժանորդներ, այսօր նկարելու եմ իմ առօրյան։ Ցույց եմ տալու, թե ինչ է կատարվում իմ առօրյանում։ Առաջին վլոգս է այսօր։ Ես առավոտյան արթնացամ եւ միանգամից ես գալիս եմ պատուհանի մոտ, որտեղ շատ եմ սիրում բնությունը։ Ես ուզում եմ տեսնել, ինչ եղանակ է։ Ես եկամ եւ ձյուն է գալիս, հեսա կշրջեմ տեսախցիկը եւ կտեսնեք, շատ սիրուն է։ Չգիտեմ, տեսեք ձյուն է գալիս, չգիտեմ ձեր մոտ տերևում է թե չէ։ Ահա որ շատ եմ սիրում ձյունը, մանավանդ խաղալ, բայց հալվում է, հալվում է, մենակ ընդեղա մնացի մի փոքր ձյուն։ Ահա եւ ես ողացեմ, հեսա կհավաքեմ մագովինը, սպասեք ինձ, որպեսի բաշ թողնեք հետագա նորությունները։ Ես մագովինը հավաքեցիմ, ինձ մնաց մազերս հուսեմ ու վերջ, կանցնեմ իմ գործերին։ Իմ պատուհանի սիրուն ծաղիկներ կան, ես սիրում եմ այս ծաղիկները, ես դրա համար ամեն օր հենց լույսը բացվում է առաջինը պատուհանի մոտ եմ գալիս։ Ահա եւ հիմա մազերս քանդեմ, սանրեմ, որ հավորը մազերիս վիճակը, չեմ էլ ուզում չորացնեմ։ Ձեզ համար հիմա կերքեմ Լուսինը։ Լուսինը նայեց քաղաքին քնած, ու գիշերը հանկարծ ինչ-որ բաշը շնջեց, ինչ-որ բաշը շնջեց, Լուսինը նայեց քաղաքին քնած, ու գիշերը հանկարծ ինչ-որ բաշը շնջեց, ինչ-որ բաշը շնջեց, ախ Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին ու մորս նվիրել, ախ Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին ու մորս նվիրել, Լուսինը լսեց ու կորավ հանկարծ, մնացինք միայնակ գիշերում կախարդված, գիշերում կախարդված, իսկ երբ արթնացա ես, տեսա հանկարծ, որ Լուսինը կորած իմ գրկում է քնած, իմ գրկում է քնած, ախ Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին ու մորս նվիրել, ախ Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին ու մորս նվիրել։ Չգիտեմ, լավ ստացվեց թե չէ, բայց դե հիմա բացենք մեջտեղ։ Բայ, իմ մազերը ահա շուշուտ խճճվում են, դրա համար ես ավելի շատ թռած եմ իրան պահում, որ հուսեմ հաստատ նորից խճճվի։ Մանար հուսելու եմ, ինչ երգ երգեմ, մի հատ հուշեք, մենք ուրեմն որ ամեն տարի հանդես էինք տալիս, տարվա վերջ էր ինքը, մենք ամեն տարի որ հանդես էինք տալիս,
Մեզ ամեն տարի պատվոգիր էին տալիս, ավել ճիշտ ամեն տարի չէ, երկու տարի արդեն պատվոգիր էին տալիս, առաջին տարին ինձ պիտք է տային կարի, բայց ես որ մի անգամից դուրս ելա կարի տեղից, ինձ պատվոգիր չտվեցին, դրա սենց չգիտեմ խի, սենց նեղացա, հետո հասկացան, որ հելելեն դրա համար չեն տվե, երկը ընկեր Լուսինեին չէին ասել, որ ասենք պետք է պատվոգիր տային, ես տարի, անցած տարի, որ ասեցին, ընկեր Լուսինեն առաջին ինձ ընտրեց, շատ էի ուրախացել, բայց մամային չէի ասել, եվ որ տարամ պատվոգիրես, մամուն շատ ուրախացավ, չգիտեմ, ոնց որ ուրախությունից թրջկոտար, ես էլ էի շատ ուրախացել, հիմա կերկեմ ձեզ համար Անաստասիայի Վալսը, ես իրան շատ եմ սիրում այդ երգը, չգիտեմ, Как узор на окне снобах прошли рядом, кто-то пел песню мне в зимний вечер когда-то, в словнах прошлом ожило чьих-то бережных рук тепло. Вальс из искренних гостей и бель глухих коней. А, и да, пасам, որ կգցեմ երգեր, որ անձամբ ես կարաոկե երգում եմ, բայց ասենք երաժշտությամբ չէ, ակապելա, մի հատ արեցի, իրան բարձր հավաքելու եմ վերև, չմփռելու, մյուս օրը կքանդեմ, որ սենց ալիքներ լինի, սիրում եմ ալիքներ, ուշադիր եղեք իմեջին, որովհետև կլինեն շատ վիդյոներ, կարող օրվա մեջ ես սկսեմ 3 հատ վիդյո, դրա համար ուշադիր եղեք իմ ալիքին, իսկ ով բաժանորդագրված չի, հաստատ բաժանորդագրվեք, որովհետև դուք ձեր ուզած վիդյոն հաստատ կճարեք իմ վլոգի ալիքում, 3 հատ արեցիմ, բոլորը կանեմ, ես ձեզ ցույց կտամ, եւ իմ վարսերը քանդած են եւ պատրաստ է իմ ազերը, տեսեք, եթե երևում է թե չէ, շատ սիրուն է եղել ինքը, տեսեք, շատ սիրուն է, եւ ուզում եք եթե մնալ իմ ալիքում, ապա սեղմեք զանգակոճակը, սեղմեք լայք, որպեսզի բաց թողնեք իմ հետագա հաղորդումներ, իսկ այսօր այսքանը, սեսցյուն։